Տիրոջ ցանկությունն ու նպատակը, որ իր զաւակները սոված չմնան, որ իր զաւակները կուշտ լինեն։ Այստեղ կան շատ փոքրիկներ։ Այս փոքրիկների մայրիկները այս երեխաների համար մշտապես մի պահանջ ունեն։ Մի բան կեր, մի բանից օգտվի։ Հերիք է այդ չիպսերն ուտես, հերիք է այդ վատ բաներն ուտես, հերիք է այդ քիմիական բաներն ուտես։ Ինչի՞։ Որովհետև վնաս է։ Սիրելիներ, հաճախ մենք այդ փոքրիկ երեխան ենք, որ Աստծու մաքուր խոսքը թողած, ինչ քիմիական բան հասնի ուտում ենք։ Դրա համար էլ մեր ներաշխարհը փչանում է։ Դրա համար էլ մեր ներաշխարհը պղծվում է։ Այդ իսկ պատճառով Քրիստոս մեզ միշտ մաքուր կերակուրն է ուզում առաջարկի, որը հենց ինքը, որը հենց իր խոսքը։ Եվ երբ որ ձեր երեխան ուտում է, դուք որպես ծնող հանգիստ եք քնում։ Իսկ ես համոզված եմ, որ Քրիստոսի քունը չի տանում, որովհետև իր շատ զավակներ ոչինչ չեն ուզում։ Աստծու խոսքը չեն կարող, Աստծու խոսքը չեն ուտում։ Եվ մենք այս եկեղեցին անվանում ենք մայր եկեղեցի։ Եվ մոր ցանկությունն է իր զավակին կյանքով լցնելը։ Իսկ մենք կյանքով կլցվենք այն դեպքում, երբ որ կսնվենք։ Իսկ ճշմարիտ կյանքով կլցվենք այն դեպքում, երբ որ Քրիստոս կունենանք մեր մեջ։ Ասում է, լույսը եկավ աշխարհ, բայց մարդիկ նախընտրեցին խավարը եւ ատեցին լույսը։ Զորավարը եւ զինվորը։ Հա։ Զորավար, տգտին, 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 զորավար։ Էլ չեմ ձգում, հորս արև։ Լավ, ես կհանեմ այդ ձենը։ Տգտին, տգտին։